Օրերս Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը մտավորականների հետ հանդիպմանը ներկայացնելով իր պատկերացումը Հայաստանի 4-րդ նախագահի մասին նշել է. Տվյալ անձը պետք է ունենա անցած ճանապարհ, կարողանա պատշաճ մակարդակով ներկայացնել Հայաստանը, թե երկրի ներսում, թե երկրից դուրս։ Ապագա նախագահը Սերժ Սարգսյանի պատկերացմամբ պետք է տիրապետի օտար լեզուների, ունենա լայն կապեր թե Սփյուռքում, թե Հայաստանում, վայելի հեղինակություն և, որ ամենակարևորն է, անկողմնակալ մարդ լինի, ով երբեք քաղաքականությամբ չի զբաղվել և կուսակցություն անդամ չի եղել։ Սարգսյանի թվարկած չափանիշներն այս օրերին բուրըն քննարկման առարկա են դարձել։ Շատերն են փորձում գուշակել, թե ով կարող է համապատասխանել այս չափանիշներին։ Ներկայացված չափանիշներից ուշագրավ է հատկապես ապագա նախագահի քաղաքականությամբ զբաղված չլինելու պայմանը։ Ինչ են մտածում ազգային ժողովի պատգամավորներն ու նախարարները, արդյոք Հայաստանի նախագահը պետք է քաղաքականությամբ զբաղված գործիչ չլինի։ Նախագահի պաշտոնը իհարկե քաղաքական պաշտոն է, բայց այն, որ նա պետք է հնարավորինս և ըստ էության ապակաղաքականացված սուբյեկտ լինի, դա ըստ էության սահմանադրական պահանջը։ Նախագահի լիազորությունները սահմանադրությամբ, երբ որ նայում ենք, ինչքան ինքը քաղաքական գործունեություն իրականացրած չլինի, այդքան նախագահի բնորոշ ֆունկցիաները ավելի արդյունավետ կիրականացնի։ Սերժ Սարգսյանը բնականաբար երևի ավելի լավ գիտի, բայց նախագահը ոչ կլի, որ քաղաքականությամբ զբաղված չլի, ես չգիտեմ ոնց դա ոնց բացատրեց, որովհետև նախագահը, եթե գնալու է հանդիպումներու, բնականաբար լինելու են քաղաքական, չէ՞։ Քաղաքականությամբ միշտ կարելի է զբաղվել, և նայած ինչ ենք հասկանում ասելով քաղաքականություն։ Նա կարող է մարդը քաղաքական կուսակցության անդամ չլինի, բայց համարի, որ ինքը քաղաքականությամբ է զբաղվում, որը մենք տեսել ենք շատ մարդկանց պարագայում։ Կարող է նաև քաղաքական պաշտոնյա լինի, բայց քաղաքականությունից շատ հեռու լինի։ Պետք է քաղաքական փորձ ունենա, թե ոչ։ Մենք այդ քննարկումները դեռ չենք ծավալել, կծավալենք, ձեզ կասենք։ Սահմանադրությամբ նման պահանջ չկա, սահմանադրությամբ հստակ այն պահանջները, որոնք կան, սահմանված են սահմանադրությամբ, մնացածը քաղաքական նպատակահարմարության խնդիր է, որ 1/3 պատգամավորների ում կառաջացած։ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը բավականին պատասխանատու է, ներկայացուցչական պաշտոն է, և ինքը ունի ներկայացուցչական պաշտոնին բնորոշ բոլոր հատկանիշները։ Պետք է նաև խնդիրը նայել, թե քաղաքական ասելով ինչ նկատի ունենք։ Քաղաքականություն, թե քաղաքական, որովհետև ասենք ցանկացած դիվանագետ նաև քաղաքական փորձ է։